Երեք մահ վերջին մեկ օրվա ընթացքում նոր ինֆեկցիոնում մահացածները 68, 76 և 78-ամյա պացիենտներն էին։ Կորոնավիրուսային հիվանդությունից բացի նրանք երեքն էլ ըստ առողջապահության նախարարության երկկողմանի թոքաբորբուն էին նաև ուղեկցող քրոնիկ հիվանդություններ։ Մահացածներից 78-ամյակինը նույն աղբյուրի փոխանցմամբ Հայաստանի քաղաքացի չէր։ Մահվան դեպքերի թիվը այսպիսով հասավ 7-ի։ Առողջապահության նախարարի մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյանը ազատությանը փոխանցեց, երեք մահացածների վիճակն էլ ծայրահեղ ծանր էր։ Նախարար Արսեն Թորոսյանը երեք հայտարարել էր, որ ծայրահեղ ծանր վիճակում է գտնվում 5 հիվանդ։ Ապրիլի 2-ին գրանցված երեք մահերը եղել են ծայրահեղ ծանր վիճակում և նրանց կյանքը չի հաջողվել փրկել, ինչպես ավելի վաղ հայտնել էինք, ուղեկցող քրոնիկ հիվանդությունների պատճառով դրանք նպաստել են ավելի շատ և վերջիններս եղել են ինտուբացված։ Կորոնավիրուսի դեպքերի թիվը Հայաստանում առավոտյան 11-ի տվյալներով 736 է։ Վերջին 24 ժամվա ընթացքում հայտնաբերվել են 73 նոր վարակակիրներ։ Այս պահին բուժվում է 686 մարդ, ապակինվածները 43-ն են։ Նրանցից 10-ը առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի փոխանցմամբ հիվանդանոցից դուրս են գրվել երեքվա ընթացքում կրկնակի բացասական թեստավորմամբ։ Ստացված բացասական թեստերի ամենամեծ արդյունքը ըստ առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնի կայքի ստացվել է երեքվա ընթացքում 318։ Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը ազատությանը փոխանցեց։ Այս պահի դրությամբ բանակում կորոնավիրուսի վարակվածության նոր դեպք չի հայտնաբերվել, մինչև այսօր 6 դեպքի մասին էր հաղորդվել։ Առողջապահության նախարարը Facebook-ում կորոնավիրուսի բուժման համար առանձնացված բուժհաստատությունների թիվեր նշել. 9 հիվանդանոց, դրանցից մեկը միայն երեխաների համար, ընդհանուրը մոտ 1400 մահճակալով։